Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում քնվող Հակոբ Թոսունյանի եւ մյուսների քրեական գործով վկան Նոնա Հարությունյանի հերթական հարցաքննությունն ավարտվեց։ Հակոբ Թոսունյանին մեղադրանքի առաջադրվել վկային ցուցմունք տալուն հարկադրելուն, ինչպես նաեւ պաշտոնատար անձած ապացույցների կեղծման օժանդակելու մեջ։ Ըստ սույն վկայի ցուցմունքների, Հակոբ Թոսունյանը դեպքից հետո զանգահարել է իր բջջային հեռախոսին եւ հրավիրել է իր խանութ սպառնալիքներ հնչեցրել։ Դուք վախեցել եք Հակոբ Թոսունյանի սպառնալիքներից։ Իրոք վախեցել եք նա մեզ կարավարությունների տրանսնավորություն է, բայց եւս մեկ անգամ ինքնական գնացել եք Հակոբ Թոսունյանի մոտ։ Այդ վախի զգացմունքը ազդեցության տակ։ Ինչու եք միայն գնացել, ինչու նույն ձեր ամուսնու հետ չեք գնացել, ինչու ոստիկանության աշխատակցի հետ չեք գնացել, որտեղ Հակոբ Թոսունյանը եթե սպառնալիքը իրոք ռեալ է ընկալել, ձեր մոտ վախի զգացմունքի առաջացրել թե ձեր որդու երեխայի համար, ապա տրամաբանական է, որպես ողջամիտ կներ, դուք նախապես, եթե իրոք տեղյակ եք բայց ձեր ամուսնուն, թեկուզ եւ նախկին ամուսնենն է, միասին գնայք, միասին Հակոբ Թոսունյանի մոտ մտնեք։ Թոսունյանի փաստաբան Վահագն Մանուկյանի հարցադրմանի պատասխան վկան Նոնա Հարությունյանը պատասխանել է, որ ավելորդ քաշքշուկներից խուսափելու համար է մենակ գնացել հանդիպման։ Մյուս կողմից Հակոբ Թոսունյանը հանդես է եկել հայտարարությամբ, որ սպառնալիքներից հետո Նոնա Հարությունյանը շարունակել է աշխատել սրճարանում, որը Թոսունյանի տան հարևանությամբ է, ինչը ևս հակասական իրավիճակ է ստեղծում։ Հարգելի դատարան, ես գտնում եմ, որ վկան Նոնա Հարությունյանը մի տոննավոր խուսափել է այս ամբողջ տասնօրյա դատաքննության ընթացքում եւ ամբողջ նախաքննության ընթացքում խուսափել է այդ հանգամանքից, այդ իրավիճակից, որ ինքը կրկին անգամ 12 թվականին այդ զարգացումներից հետո, հունիսի 25-ից հետո, 1-2 շաբաթ հետո եկել եւ աշխատել է Հաջարան քաղաքում եւ իրեն ոչ մեկը հայկական լեզվով ասած չի ասել աշխի վրա ունկա։ Ժամեր տևող դատական նիստերի ընթացքում հարցաքննությունները լի էին հակասություններով։ Ասում եք, որ երկրորդ հիմնը դրել են ցանկությամբ, երկրորդ հիմնը վերաբերում է նրան, որ դեպքի վայրում եղել է։ Գնով ոնց հասկանանք, որ ասում եք դեպքի վայրում չեմ եղել, բայց իմ ցանկությամբ դրել եմ, որ դեպքի վայրում եղել եմ։ Բայց դու ու ինչի դրեց եք եղել։ Ես վերջի դիմում որ գայցի բոլիս հատեպեմ գոզոնի կետ ասում չէ մել, որ դեպքի ուղարում եղել եք, չի դրեցիք, եթե են չեք եղել։ ՎԿ-ն Նոնա Հարությունյանը, ինչպես նախորդ նիստերի ընթացքում, այս անգամ ևս հարցադրումների հիմնական մասին պատասխանում էր «չեմ հիշում»։ Նոնա Հարությունյանը հայտնել էր, որ հիշողության հետ կապված խնդիրներ ունի եւ դիմել է բժշկի՝ բուժօգնություն ստանալու նպատակով։ Սակայն դատարանի կողմից կատարված հարցումից պարզվել է, որ ՎԿ-ն ոչ թե հիշողության, այլ շնչառության հետ կապված խնդիրներ է ունեցել։ Հակասական ցուցմունքները ստեղծված իրավիճակը կրկերի բորբոքման առիթ տվեցին։ Մարդիկ զգում են ինչա կապը։ Բայց Գենգան Արման, դու պետք է նստես, ինչի համար։ Նոնայի պատճառով Գենգան Արման ի՞նչ արի, ո՞վ է եղել։ Ոչ մեկ։ Սովորական գյուղացինը տղա ավարտել է մեղավոր եմ, ինքանով որ ավարտել եմ գրագետ ընտանիքից եմ ավարտել եմ բարձրագույն ուսումնական հաստատություն, նշանակվել եմ աշխատանքի։ Չպետք է աշխատեի։ Ո՞վ է եղել։ Այսօր Արմանին կարան հանդիս փոխեց, ասեն Արման կենան ես տարի 7 ամիս եմ նստած։ Դատական նիստի ընթացքում Նոնա Հարությունյանը ցուցմունք է տվել, որ կապանի ոստիկանության աշխատակիցը հարկադրաբար հրահրել եւ կազմակերպել է գրել դիմում բողոքներ, որոնք ուղարկվել են հանրապետության գլխավոր դատախազին մարդու իրավունքների պաշտպանին։ Նոնա Հարությունյանը նոր հանգամանքներ է մատնանշել, որոնք մինչեւ հիմա հայտնի չեն եղել։ Հաջորդ դատական նիստին ոստիկանության համապատասխան աշխատակիցը կհրավիրվի դատարան, ով հարկադրել է Նոնա Հարությունյանին ձևակերպել դիմում բողոքները, կատարել փոստային բոլոր վճարումները։ Հաջորդ դատական նիստը սեպտեմբերի 9-ին և 10-ին է տեղի ունենալու։